Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ հասարակական գործիչ Ռազմիկ Դավոյանին։ Բարև ձեզ, պարոն Դավոյան։ Բարև սիրելի։ Շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Դավոյան, այս տարին ձեզ համար հոբելյանական է 80-ամյակն է լրանում, հա՞, մի քանի ամսից։ Այո։ Ինչպես եք այս տարին պատրաստվում նշել, տոնել, որևէ կերպ անդրադարձ կլինի ձեր 80-ամյակին։ Անկեղծորեն ոչ մի շահագրգռություն չունեմ։ Եվ այդ կապակցությամբ սպասելիքներ էլ չունեմ, բայց իմ բարեկամները, իմ մտերիմները, իմ համակիրները, որոնց թվում նաև դուք, դա նշում եք, եթե նշում եք, կնշանակի ես պարտավոր եմ դա ընդունել իբրև իգիտություն և շնորհակալաբար ընդունել։ Այլապես նպատակ կա մի հատ, եթե սխալ չլինեմ ամբողջությամբ, մեր ժողովրդին, իմ ընթերցողներին պոեզիայի երեկո պարգևելն է։ Այդպիսի մի հանդիպում եթե անենք կամ ֆիլհարմոնիայում կամ օպերայի դահլիճում և մարդիկ կարողանան գալ և վայելենք պոեզիա միասին, ընդհանրապես դա կլինի մեծագույն պարգևը իմ 80-ամյակ ես ասում, չգիտեմ քանի ամյակ ես ասում, դրան։ Կարծում եմ հանրությունը կարոտ է նման երեկոների։ Անշուշտ, ես էլ եմ կարծում, որ խոսքերը, այսքան ասիասանները և այլը, դրանք բոլորը ժողովրդին, բոլորին ուղղորդում են բոլորովին ուրիշ տեղ։ Բոլորն էլ հոգսեր ունեն, մտածումներ ունեն, դժվարությունների հսկայական պատնեշներ կան, որոնք պետք է հաղթահարեն։ Իրենց ծերունդների համար օրվա մի լուսավոր պայծառ հեռանկարի սպասումների մեջ են, բայց դժբախտաբար դա չի տեղի չի ունենում և չկարող տեղի ունենալ այն իրավիճակի մեջ, ինչ որ ունենք այսօր։ Ինչպես որ հումորը չի կորցնում ժողովրդը, այդպես էլ պոեզիայի հետ շփվելու քաղցը միշտ մնում է ուժի մեջ։ Ձեր 80-ամյակի հետ կապված ծրագիրը դա ձեր նախաձեռնությունը կլինի թե պետական որևէ կերպ պետությունից ոչ մի ազդակ չեմ ստացել, ոչ մի ակնկալիք էլ չունեմ։ Ես հարկի շատ գագաթներ եմ տեսել, ոչ միայն մեկի մեր երկրում, այլ օտար երկրներում, Ռուսաստանում, Անգլիայում, Ամերիկայում և այլը։ Մեր ժողովուրդն է իմ հարկը, իմ հարկի գագաթնագետը մեր ժողովուրդն է, մեր ժողովրդի արդուն միտքը, որ հասկանա ինչն է իրեն օգտակար, ինչն է օգուտ իրեն և ինչն է վնասակար, ինչի հետևից չպետք է գնա։ Պարոն Դավոյան, փառքի մասին խոսեցիք, այ մոտավորապես 50 տարի առաջ դուք գրել եք ռեքվիեմ պոեմը, որը գրքին մեծ փառքի արժանացավ, ընդունվեց շատ մեծ ձևով, և 50 տարի անց որոշեցիք անցյալ տարի գրքին անգլերեն տարբերակով վերահրատարակել։ Ինչու 50 տարի անց այդպես ստացվեց, թե պարզապես… Ռեքվիեմ մի ճանապարհ է, ինքնուրույն ճանապարհ է, ես չեմ իրեն ճանապարհանում, ինքն է ինձ իր հետևից տանում։ Առաջի մասը լույս է տեսել 69 թվականին ռեքվիեմի առանցին գրքով Սերո Խանզադյանի առաջաբանով, ինչի համար շատ շնորհակալ եմ փառք իրենց հիշատակին, ովքեր որ մասնակցեցին դրան, այն մյուսներին անեծք չեմ ասում, ովքեր որ հակառակ ձևով մասնակցեցին, նրանք էլ մեր ժողովրդի զավակներն էին, այլի ինչ պիտի ասեմ։ Դրանից 30 տարի հետո ես գրեցի ռեքվիեմի երկրորդ մասը, ինչու համար, գիտես, ուզեցի փորձել, որ ասենք 50 տարեկան Ռազմիկը, կարող է 20 տարեկան Ռազմիկի հետ մրցել, կարող է այդ նույն հնչողությամբ, նույն շեշտադրությամբ, կարող է շարունակել նա հետ զրույցը, թե չի կարող, շարունակեցի և բարեբախտաբար ստացվեց, դրա վկայությունները կան,
նույնիսկ հանրային հերոստատեսության հաղորդումը կա։ Եվ դրանից հետո Ռեքվիեմը հատվածներով հրատարակեց Մեծ Բրիտանիայի Արկ Publications հրատարակչությունը, որ բացառիկ հրատարակչություն է որպես պոեզիայի մասնագիտացված հրատարակչություն։ Այնտեղ Ռեքվիեմից հատվածներ կային այդ հատորի մեջ, միջալուց այդ մատենաշարը, որ նրանք հրատարակեցին, կոչվում է աշխարհի երևելի բանաստեղծները։ Այդ մատենաշարով, այդ գրքի շնորհիվ և այդ մատենաշարում թարգմանչու առած աշխատանքի շնորհիվ ինձ 12 թվականին հրավիրեցին Լոնդոն մարզական օլիմպիադայից առաջ հրաշալի ձեռնարկ էին մտածել անգլիացիները, մտածել էին համաշխարհային պոեզիայի ֆեստիվալ անցկացնել կամ օլիմպիադա, երկուսն էլ ասում էին։ Նախկին Սովետ Միության երկրներից ներկայացուցիչ չկար այնտեղ, բոլորը տարբեր տեղերից էին, որոնք ինչ-որ անուն էին ձեռք բերել և այլ և այլ, հա։ Մենք այդ պոեզիայի ֆեստիվալը կամ օլիմպիադան արեցինք Լոնդոնի ամենանշանավոր մշակութային հաստատություն մեջ, South Bank կոչվում է, ամբողջ աշխարհում հայտնի մշակութային կենտրոն է, շատ բարձր ֆեստիվալ հոլում։ Բազում հանդիպումներ ունեցանք տարբեր մարդկանց հետ, տարբեր ընթերցողական շրջանակների հետ և այլը, շատ գեղեցիկ կազմակերպված էր քեզ, և այդ առիթով մշակութային Թայմը Լոնդոնի ինձ հետ հարցազրույց արեց մինչև Լոնդոն գնալս, կես ժամ հեռախոսով Երևան զանգեցին, այդ հարցազրույցը տպագրվեց, իմ բանաստեղծությունը տպագրվեց, մոտ 200 հոգի աշխարհի բանաստեղծներ էին հավաքված, 5 հոգու համար արել էին այդ տեսակ հարցազրույց Թայմը, և դա տպավորիչ էր շատ։ Նաև մեծ պատիվ է բերում։ Ես ինչ որ վերաբերում եմ մեր ժողովրդին պատիվ բերելուն, դեռ Փարկասուան անպատվաբեր գործում արել։ Իմ ծնունդը մի տարի նշում էին այդ ֆեստիվալ հոլի այն սրահում, որտեղ իրենց թագուհին ներկայացումներ են նայում, երաժշտություն է լսում և այլ և այլ։ Անգլոսաքսոն բարձրաշան ազնվական մարդիկ էին հավաքված, գիտուններ, դոկտորներ, պրոֆեսորներ և այլ և այլ։ Եվ այդտեղ Արմինե Թամրազյանը կարդում էր իր անգլերեն թարգմանությունը, ես կարդում էի հայերեն, որովհետև նախ անգլերեն ես այդ չափը չգիտեմ, որ կարողանայի կարդալ կամ խոսել հետները, Արմինեն իմ լեզուն էր, և որին ներկա էին նաև Լոնդոնի հրատարակիչները, ոգևորվեց հրատարակչության տնօրենը և Արմինեին առաջարկեց Ռեքվիեմ առանցին հրատարակել նվիրված ցեղասպանության 100-ամյակին։ Սա առանձնահատուկ իրադարձություն էր, որովհետև անգլիացիները առ այսօր մեր ցեղասպանությանը համարյա անդրադարձ չունեն, ուրիշ երկրներ բարձր բան, ինձ համար շատ հաճելի և միաժամանակ կարևոր զգացում էր, որ ահա ես հրատարակիչ եմ էր, ուզեց Ռեքվիեմ առանցին տպագրել և ինքն էլ առաջաբան գրեց, այդ 15 տարի առնի զանզամփաների և այլ և այլ։ Սա կարևոր էր այդ իմաստով։ Այս Ռեքվիեմը ներկայացվել է նաև Լոնդոնի Շեքսպիրի Գլոբ թատրոնում, Գլոբի դերասաններով, ուղղակի ազդեցիկ տպավորություն էր, և այնտեղ հասարակություն, մարդիկ, այդ դերասանների խաղը, արտասանությունը, տպավորիչ էր շատ։ Տեսա, որ Ռեքվիեմը ուղղակի գտուցը խոթել է այդ հասարակության փակ տեղերը
Եվ դրանց ոտի է անում։ Այդ ամենից հետո վերադառնում ենք Հայաստան, Հայաստանում այլ արժեքներ են։ Մշակույթում տարօրինակ երևույթներ են տեղի ունենում։ Այսօր կարելի ասել ցենզուրայից դուրս, եթե որևէ մի բան գրվեց, ուրեմն կդառնա հանրաճանաչ, կողջունվի։ Ինչու այս աստիճանի իջանք, հա, ի՞նչն է պատճառը։ Հարված եմ մտածելու, որ թելադրանք գալիս է ոչ ուղակի օրեն, բայց կողմնակի օրեն թելադրանք գալիս է իշխանությունների ցանկությունից։ Միշտ այդպես է։ Եթե իշխանությունն ուզեց, որ բարձր մշակույթ ունենա, նա դրան համապատասխան ազդակներ ունի։ Այդ ազդակները կտա, և այդ բարձր մշակույթը կսկսի մեջտեղ խորդել։ Բայց եթե այդ դրա ցանկությունը չկա, կամ առհասարակ մտավորականություն ունենալու ցանկությունը չկա, այլ կա մոլագար իշխանատենչություն, և իշխանության վրա լինել, և ամեն բան ենթարկել սեփական կամքին, կմահաճույքին և այլ թեզդեր, այնտեղ ի՞նչ բարձր մշակույթ ես ուզում, որ լինի։ Ես տարիներ շարունակ անկեղծորեն ձեռք հաշեցի այստեղ այդ տեսակ ակնկալիքներից, այնպես չեղավ, որ ամբողջովին հուսալքված մնամ, դրսում չտեսնված բաներ պատահեցին, ինչպես այդ հիմա միջի առաջ մեր խոսած նյութը։ Տարիներ առաջ մշակութային գործիչների մտավորականի խոսքը արժեք ուներ։ Այո։ Այսօր կարծես թե մտավորականին իր տեսակետն արտահայտելու համար, իր խորհուրդը, հա, իր կոչը, հանրությանը ներկայացնելու համար քարկոծում են, ինչպես եղավ ձեր դեպքում, երբ որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, հա, համաշտորագրեցիք, սկսվեց մեծ բոյկոտ։ Ինչու այդպես եղավ, ինչու այսօր մտավորականի խոսքն արժեք չունի։ Գիտեք, երբ որ սևեռուն ձևով մարդիկ իրենց առջև նպատակ են դրել, ասենք, վրիժառությունը, վրիժ լուծել ինչ-որ բանի համար, որ Թումարյանը ախտա համարում, սարսափելի, ասենք, որ այլ ժողովուրդներ մեզ չեն հարգում, որովհետև այդ վրիժառության ախտը կրծում է մեր ժողովրդի միտքը, սիրտը, հոգին։ Եթե այդ տեսակ սևեռում կա, ուրեմն դա ոչ նշանակում, որ մշակույթի գործիչը կամ մշակույթին նվիրված մարդը պետք է ենթարկվի այդ ընդհանուր տրամադրությանը, և իմացած ճշմարտությունը պիտի չասի։ Գիտեք, այդ հայանքների Եվանի համար ես ուզում եմ մի լավ բան ասեմ։ Հայանքներ, Եվանեցքներ։ Հայանքները պարզ է, մարդիկ որտեղից որ դուրս են եկել, ասենք, առնետի էլ տարի է, չէ, որտեղից պիտի դուրս եկած լինեն։ Այնտեղից բերած հայանքներն են, բաներն են։ Ես հենցակ միջավայրում եմ մեծացել Լեննականի ամենաթունդ բախումների ժամանակներում, որ Պոլոս Մուկուչի և Տիտրա Ալիքի 100 հարգանի հայանքները գիտեմ, բայց ոչ էլ կարող տա նվիրել իրենց, դրանք էլ առանց են արվեստի ստեղծագործություններ են, իսկ ես անողները փողոցային, կեղծոտ, ամենահետին։ Անեցների վերաբերյալ ունեմ հետևյալը ասելիք, բոլոր նրանց, ովքեր անեցքի սիրահարներ են, չէ, բացի այն, որ քո ասածը ուզում են մերժել, գիտես, ինչ մեծ համարձակություն են վերցնում իրենց վրա, հասկանում ես, որովհետև մեր այդքան տարիների, տասնամյակների փորձը, իմացությունը, աշխատանքի մեջ մարդկանց ճանաչելու, ընկերության մեջ ճանաչելու, հասարակության մեջ ճանաչելու այդ ամբողջ հարստությունը, հա, ոտնահարում են մի վայրկյանում։
հետնել, բաց հետ չընդունել, հասկանաս հայում է։ Այդ հայանքների դիմաց մեր մեծերը մի հրաշալի բանաձև ունեն, ձևակերպած։ Ես ուզում եմ ասել իրենց և թող իմանան։ Մեր մեծերն ասում են, ինչ որ բերանիցը դուրս կա, լցվի ծոցդ, դժոխային կրակներով այրի քեզ, քո ընտանիքի անդամներին, քո հարազատներին, ուրեմն մոտիկներին, բոլորին, ում որ դու շփվում ես, այ սևաբերան առնետ։ Դա մեծ զրահ է, հաշվում է անիծողի դիմաց, և այդ բոլորին ենթարկվում է ինքը։ Առհասարակ այս ատելության մթնոլորտը որտեղից եկավ, ինչու ստեղծվեց, հայը հային սիրում էր, հա, ինչու այսպես։ Ես ասում եմ, չէ, դարձյալ կրկնում եմ, եթե իշխանությունն ուզում է, որ լավ հասարակություն ունենա, անպայման լավ հասարակություն ունենալու ձևերն ու միջոցները գտնի։ Եթե իշխանությունն ուզում է, որ չարություն սերմանվի հասարակության մեջ, այդ չարությունը որդեգրող հսկայական զանգվածներ կան։ Նրանք անմիջապես դուրս են գալիս, զինվորագրվում են իշխանության այդ կոչի տակ։ Այսինքն, եթե իշխանությունն ուզի, որ երկրորդ արևը վառվի, քո երկրի երկնքում կվառվի, բայց եթե ուզի, որ վերջին աստղն էլ հանգցնի, եկ երկնակամարիտ մեջ կհանգցնի։ Իշխանությունն այդպիսի բան է, շատ անհրաժեշտ բան է, երբ որ պետություն ունես, և շատ չարաշահվում է, երբ որ պետություն չունես, բայց իշխանության համար կատաղի, մոլագար, կռիվներ, պայքարներ են տեղի ունենում։ Պանդավյան վարկաբեկումը հերոսների այսօր հասել է այնտեղ, որ նույնիսկ պատմությունը խեղաթրվում, դասագրքերից հեռացվում են, հերոսների նկարներ են պատերից իջեցնում։ Ինչու այսօր մեր հերոսը ով է, Նոր Հայաստանում հերոս դարձել է Մելդալուզյանը, կամ հերոս է դարձել այն մարդը, որ հերոսին է վարկաբեկում։ Հա, ասեցիր բոլոր պատասխանները, ասացիր պատասխանները։ Այդ դեպքում այսօր Հայաստանի երկրորդ նախագահ Արցախի հերոս Ռոբերտ Քոչյանը կալանքի տակ է, այդ մասին ինչ կասեք։ Կրկին այդ շարքից է։ Ես գտնում եմ ոչ միայն այդ շարքից է, այլև թերևս այդ շարքի առանցքն է, որովհետև այն վրիժարության ախտի մասին, որ ասացի, այդ վրիժարության ախտի պատճառով է, որ Ռոբերտ Քոչարյանը այսօր կալանքի տակ է։ Ռոբերտ Քոչարյանը բազում լավ գործ էր, այսինքն խորհրդային իշխանության փլուզումից հետո առաջին 8 տարիները մեր ժողովրդին մատնեցին սովի, ցրտի, աղքատության, բոլորի հանդուրժողականությունը մեծացել էր հանուն Արցախի, ասում էին ոչինչ Արցախի համար։ Երբ այն իշխանություններին ասում էինք, թե ախր դուք ինչ եք անում, մենք Միութենական հզորության 33 գործարան ենք աշխատեցնում Հայաստանը, մենակ Նահիրիտը մի քանի հազար ընտանիքների հենարան էր, փողի վաստակում դեսեն, այդ Նահիրիտի փակվելու հետ միասին, մեր Հանրապետությանը մենում էր Նահիրիտի արտադրանք ճահույթի 30%-ը։ Գումարաստրան կաուչուկը գնում էր արտասահման վալուտայով ծախվում էր։ Ես իմ մասին կարող խոսել, անձնապես ասում էի, որ ես որ փակում եք, բա այդ ժողովրդը ինչ է անելու, սա պետք է աշխատեցնել, ոչ թե փակել, չէ, պարոն Դավոյան, մենք կփակենք, հետո ինքներս կաշխատեցնենք։ Այդ 8 տարիների ընթացքում ակնդետ հետևում էի, թե մի տեղ մի բան աշխատեց, թե չէ, մի տեղ մի բան սարքվեց, թե չէ, քար լռություն գերեզման էին, ոչ մի բան։ Ընդհակառակը փակվում էր ավելի։ Այո, այդ 8 տարիների ընթացքում, որ ոչինչ չեղավ, աշխատավարձեր չտրվեցին, թոշակներ չտրվեցին, ժողովրդի խորհուրդ էր տվում բարձրահարկ շենքերի մուտքերից մեկի
տանիկում վառարան դնել, փայտ տանել, ընդեղ վառել, մեծ բնձով էփել, ամբողջ ենքով ուտել եւ այլ եւ այլ։ Նախնադարյան համայնական կարգերի մի տարբերակ, ուզում էին դրանով ասել, որ իրենք իշխանություն են, բայց հսկայական հարստությունը կերել էին սովետի թողած։ Գոնե ես եմ խոսել այն ժամանակվա նյութատեխնիկական մատակարարումների մինիստրի, այլ մինիստրների հետ եւ այլը։ Նրանք նախանշում էին, որ 6 ամսից մի տարվա պահուստ, ուտելիք եւ ամեն տեսակ պահուստավորված բաներ ունենք, եթե Սաբիր Նիկոլայեվիչ Ստեփանյանի ասածը չեմ մոռանում։ Բայց ասեց, լսի, ես սա ասում եմ, որ այդքան կա, այդքան պահեստավորված ապրանք ունենք, որ մեր ժողովուրդ կարող է շարունակել իր բնականոն կյանքը։ Բայց այս տեմպերով, որ թալանում են, ասեց, մի ամիս էլ չի դիմանա։ Այս բոլորից հետո Ռոբերտ Քոչարյանը եկավ, աշխատավարձերը տվեց, թոշակները տվեց, սկսեց կառուցապատման աշխատանքները։ Այն 8 տարիների խոստումը, որ մենք կսարքենք, թողես ոչ ասենք, 8 տարի միջև այսօր հետևել եմ, որ այդ 8 տարվա ընթացքում մի հատ կրպակ դրվել է, որ անվանական ասվի, որ սա կառուցվել է այդ 8 տարիների ընթացքում։ Չկա այդպիսի բան։ Կան միայն առանձնատներ, նախագահի իր կառավարության անդամների, իր ընկերների, բաների, դրանք իրենցն են, էլի, ժողովրդի համար մի հատ կրպակ չի դրվել, որտեղ ասենք սիգարետ վաճառվեր։ Ռոբերտ Քոչարյանը կառուցեց 10 մետր ասֆալտ չկար, որը փոսերով եւ խանդակներով ուրեմն փորված չլիներ։ Այսօր ասֆալտապատ փոսներով սլանում են։ Դա Ռոբերտ Քոչարյան, հետո Սերժ Սարգսյան։ Այո, շրջապատը հո անալիզի գործիք չունի, որ դնի նայի, փորձ չկար աշխատանքային բավարար ճանապարհ անցած, որ այդ աշխատանքային ճանապարհի մեջ ճանաչես մարդուն։ Այսօր էլ կարծես թե աշխատանքային փորձ չունեն ոչ ազգային ժողովում, ոչ կառավարությունում, բայց ունեն բազա, որ ստեղծել են Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, եւ այդ բազայի վրա ֆրֆրում են։ Իրենց համար, իրենց հաջողին տրված, ինչ ուզում անում են։ Իմ գործը չի, թող ինչքան ուզում է ֆրֆրան, ինչքան ուզում բանան, իմ գործը, իմ խոսքը մեր ժողովրդի հետ է։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, թե ինչն է իր ընտանում դեպի գործանում։ Եվ ինչն է իր շահը, իր օգուտը, մեր ժողովուրդը դա վերջապես պիտի հասկանա։ Գոռալով ասում եմ, որ այս ժողովուրդ, այս բանը մի արեք, սա հղի է, այս տեսակ վատ բաներով, չէ, լավ խոստումներ են տվել։ Քանի կար սևերի ու սպիտակների էր ժողովուրդը բաժանված, հիմա էլ այոների ու ոչերի պիտի բաժանվենք, հարակվեի։ Նույն բանն է։ Ժողովուրդ իբրև միասնական զանգված գոյություն չունի, գոյություն ունի աղտոտ բերանների պորթո միած զանգված, որ յուրաքանչյուր ճշմարիտ խոսքի արձագանքում է հայանքներով, անեծքներով եւ մի տեսակ սպառնալիքներով։ Պետական ուրեմն կառույցները, իրավաբանություն, ոստիկանություն, սրանք լուրը ձևական է, թե իրական չգիտեմ, բայց ենթարկված է կեցվածքով, սպասում է, թե սրա վերջն ինչ է լինելու։ Այսինքն այդ մարդիկ էլ սպասում են ժողովրդի որոշմանը, սպասում են, թե մեր ժողովրդը խելք հավաքելու է, որպեսզի իրենք էլ այդ ժողովրդի, այդ ժողովրդի կողքին կանգնած փոխեն այս կարշել ընթացքը։ Դա պետք է, որ երկար չտևի այս պատմությունը, այս ամբողջը, չնայած հիմա էլ նոր էպիզոդներ են կպցնում Սերժ Սարգսյանի հետ, չգիտեմ ում հետ եւ այլ եւ այլ։ Եղբայր, ինչ ունեն, բերում տալիս են, էլի, եթե մի անգամից չեն տվե, մի քիչ ուտում եք, հետո ասում եք, որ երևի էլի ունեն, գնանք բերենք։ Գնում եք նորից բերելու,
է գնացեք, մի անգամից ասեք ինչ պետք է տան, թող տան պրծնեն։ Պարոն Դավյան, եթե տարիներ առաջ ազգովի այդ անկախության հանրաքվեին գնում էինք մտածելով, որ հա այդ գաղափարը շատ ավելի մեծ էր, հա այսօր այդ գաղափարն այնքան է իջել, որ սահմանադրական դատանի մի քանի դատավորի համար մեծ հանրաքվե ենք անում։ Ինչպես եք այդ երևույթի վերաբերվում եւ ընդհանրապես մասնակցելու եք թե բոյկոտելու։ Ես, այո, ես ոչ մի ապօրինի ձեռնարկի չեմ մասնակցել եւ ոչ մի ապօրինի ձեռնարկի չեմ մասնակցելու եւ չեմ լռելու։ Պիտի ասեմ, որ ժողովուրդը, եթե քան տարի ես իրան հլոնազանդ կարողությունների չափ ծառայել եմ, եվ այդ ժողովուրդը տեսել է, որ ես ոչ մի շահագրգռություն չունեմ, բացի իր բարօրությունը։ Եթե նորից չի լսել, այդ իր որոշումն է, ինչ ուզում է թողանի, բայց միայն մեր ժողովուրդը պետք է իմանա, որ իր վարքագծով մեր երկիրը տանում է կործանման։ Այնպիսի վիճակի մեջ է դնելու, որ այլևս մենք պետականություն կերտելու հնարավորություն չունենանք, անկախ պետականություն։ Մենք երկու հզոր բարեկամ հարևաններ ունենք։ Մեր մեկ հզոր բարեկամ հարևանը, հարևան չի, մի քիչ հեռու է, բայց Ռուսաստանն է մեր ստրատեգիական պաշտպանը, մեր ապահովությունը, հաստական ժողովրդի օթևանը, միլիոն ու կես, երկու միլիոն գուցե ավելի հայություն կա Ռուսաստանում հիմա։ Մյուսը Պարսկաստանն է, պարսիկների հետ շատ հին և լավագույն հարաբերություններ են ունեցել։ Պատերազմները եղել են, բայց պարսիկների իշխանության գլխին հայեր են եղել, հզոր հայեր։ Մեր պատմահայր խորենացին հստակ տեղեկություններ է տալիս, որ Սասանյանների դինաստիայի հիմնադիրը եղել է Արտաշես առաջինը, Արշակ Մեծը։ Եվ զարմանալի է, որ հիմնադրել է Սասանյանների դինաստիա, այլ ոչ Բաբականյանների, որտեղ իր հոր անունը Բաբական էր, իսկ մոր հետ քնողի անունը, որից ինքը ծնվել է, Սասան էր, Սասուն էր։ Արշակ Մեծը ուղարկեց իր եղբորը Հայաստան, որ գա հայկական պետություն ստեղծի։ Նաև որ այս երկու հզորները կան, ինչ ասեմ, եթե մեր ժողովրդը համաձայն չի ինքնուրույն պետություն ունենալու, պիտի վազի ճանգրելու և բաներ անելու, հասկանում ես, ինչ որ քվեներ, մվեներ, ինչ է, թե մեկը համարձակվել է արդարության համար պայքարել, հայ ժողովրդի արդարության։ Իդ ոնց է համարձակվել, երբ որ ուրիշ բաներ են հարկավոր իրենց արտասահմանյան պատվիրատուներին։ Հիանալի վերլուծաբաններ կան, ովքեր այդ իրավիճակը շատ լավ ճանաչում են։ Այդ վերլուծաբաններն ասում են, որ Ամերիկայի նպատակը Ռուսաստանը ՆԱՏՕ-ի երկրների օղակի մեջ առնելն է։ Նույն նպատակը Հայաստանի հետ միասին ունեն Պարսկաստանի նկատմամբ, էլի ՆԱՏՕ-ի օղակի մեջ առնել։ Բայց ոչ Ռուսաստանն է հետերեխեն, ոչ Պարսկաստանն է հետերեխեն։ Ճիշտ է, այն ձևով չեն խոսում, ինչի որ խոսում էր Պարսկաստանի Իսլամական Հանրապետության պրեզիդենտ Ահմադինեջադը, նա ծայրահեղության գնալով ասում էր, Իսրայելը պետք է գոյություն չունենա, Իսրայելը ոչնչացնենք մենք, հասկանում ես։ Հիմա նրանք էլ վրիժառության բան ախտ ունեն էլի, նրանք էլ իրենց վրիժառության ախտի բորբոքումն են անում Ամերիկան դեպքում։ Բայց բոլոր դեպքերում մենք ունենք Արցախ անկախ հանրապետություն, ունենք Հայաստան անկախ հանրապետություն և ունենք հրաշալի սփյուռք, որ հայացքը շուռ տվեց դեպի Հայաստան և անմիջապես էլ հետ շուռ տվեց։ Որովհետև նախարարությունը փակեցին։ Ոչ, նախարարությունն ավելորդություն էր կատարելապես, սփյուռքի կոմիտեն շատ ավելի հայության համար,
օրգանական կոնստրուկտիվ աշխատանքեր անում, քան Սփյուռքի նախարարություն կարող էր անել։ Որովհետև տեսան, որ Հայաստանում ոչ թե հայության հայրենիքը շենացնելու աշխատանք է տարվում, այլ մոլերանտ ձևով կռիվները գնում իշխանի իշխանության համար, իշխանատենչությունը էլ է գլուխն առը գնում է։ Ով որ գալիս է Սփյուռքից ներդրում անելու, բարեհոգի մարդիկ էլ կան, մեկ-մեկ գալիս են, մեկ-մեկ, նրանց էլ են ասում, բա մեր բաժինը որն է, նրա ստեղծածից բաժին են ուզում, նա գալիս է, որ հայությանը մի օգուտ տա, նրա ստեղծածից բաժին են ուզում, բոլոր ներդրողներն այդ բանին հանդիպել են, Թերսի կլնի, Ներսի կլնի, Ռուսաստանից կլնի, այլտեղերից կլնի, խաբելով, խաբելով բերում են, հետո գլխին տալիս են, գլխին տալն ու հետ դառնալը փախչելու մեկան։ Պանդավյան, հիմա Արցախում մոտ ժամանակներս նաև նախագահական ընտրություններ են սպասվում, որին աննախադեպ թեկնածուներ են գրանցվել, հա, քանակ կա աննախադեպ։ Հետևում եք։ Չէ, խիստ չեմ հետևում, բայց գիտեմ, որ մի տեղից մատը կոխած Արցախի այդ օրգանիզմի մեջ փորփրում են, բզբզում են եւ այլ, որպեսզի նույն դրամատրությունները ստեղծեն, ինչ որ Հայաստանում, նույն վիճակը ստեղծեն, ինչ որ Հայաստանում, բայց ես արցախցիներին ճանաչում եմ, մեծ մասին ճանաչում եմ, նրանք, ովքեր Արցախի օրգանիզմի պինջլերն են եւ այլ, նրանք ճանաչում եմ, այն մյուս օրգանները կարող են թուլանալ մի տեղ, մի հիվանդանալ ուրիշի խոստումներով, բաներով, բայց Արցախը ասել եմ եւ հիմա երկրորդ անգամ եմ ասում, ինչ էլ որ պատահի, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը թույլ կտան, որ Արցախի գլխից մազ պակաս։ Ուզում է դատված լինեն, կալանքի տակ լինեն, ուզում է դուրս լինեն։ Դա այդ տեսակ բան է։ Ենթադրում եմ, որ հետևած կլինեք Ալիև Փաշինյան հանդիպմանը, տեղի ունեցած դեբատին։ Չեմ ուզում անդրադառնամ։ Ես մի անգամ արդեն մի նախադասություն ասել եմ, որ երբ որ Ռոբերտ Քոչարյանը խոսում էր NTV-ի կամ CNN-ի հեռուստալրագրողների հետ, այդ հեռուստաեթերների օդը դողդողում էր Ռոբերտ Քոչարյանի ձայնից, երբ Սերժ Սարգսյանը խոսում էր, դա մուրճի հարվածներ էին մեխի գլխին, խփում էր մինչև վերջ, խոսում էր, ասում էր այն ճշմարտությունը, որը պիտի լինի Արցախի վերջնական ճակատագիրը։ Այն մնացածի մասին չեմ ուզում խոսեմ, շատ ցավալի էր։ Ցավալի էր, որ մենք պատմություն չգիտենք ու բուհերից էլ ենք փորձում պատմություն հանել, որի փաստորեն հետևանքները ստացվեց, դա։ Մենակ պատմությունը մեծ դաստիարակչական բաց թողում կա, կրթական ահռելի մեծ բաց կա։ Ոչ միայն կա այդ բացը, աշխատանքը գնում է ոչ թե այդ բացը լրացնելու ուղղությամբ, այլ գնում է այդ բացը բացարձակացնելու ուղղությամբ։ Լավ չի։ Պանդավյան, վերադառնանք մշակույթին։ Հետևում եք այսօրվա գրողների գործունեությանը, ընդհանրապես գրողների միությանը։ Կարծես թե գրողների միությունը այսօր շատ լուր է։ Բան չունեն անելու։ Ճիշտ է, իրենք կարող են հաշվետվություն ներկայացնել, որի փրարված է, ես բան է, բան է եւ այլ եւ այլ։ Տեսք գրքի օր են անում, գիրք նվիրելու օր են անում եւ այլ, դե գրքի օր, դա ինչ հասկացողություն է, չեմ հասկանում։ Մի անհետեցություն մտածեց, կապեցին մեր իմաստունի Թումանյանի ծննդյան օրվա հետ, որպեսզի առարկություն չվերցնի։ Ում գիրքն եք նվիրում, ում եք նվիրում, ինչու եք նվիրում, այդ գիրքը, որ նվիրում եք, այդ գիրքը ստացողը դրանից մի սնունդ ստանալու է, մշակութային սնունդ առաջին հերթին, արվեստի սնունդ առաջին հերթին, հետո ազգային սնունդ
երկրորդ կամ որ երրորդ մարդկային սնունդ, մարդկային համակեցության, գոյակցության սնունդ ստանալու է ձևը։ Նախ այդ բոլորովին չորոշակիացված նվիրատվությունները, որ անում են, դրանք բոլորը ակցիա են, որ այսպես կամերայի առջև տաս նկարվես, գնաս։ Ինչպես երեք վարչապետը տնետուն ընկած գրքեր էր բաժանում։ Ինձ չի հետաքրքրում։ Հաստատ մեզ հետաքրքրում է, թե դուք այսօր ինչ նոր գործի վրա եք աշխատում, ինչ կիսատ թողած աշխատանքներ ունեք, որոնք դեռ պիտի հրատարակեք։ Վայ, այս գիրքը բանաստեղծությունների նոր անտիպ ժողովածուն չէի ուզում հրատարակել, բայց քանի հայտնաբերվեց 1960 թվականի Մինաս Ավետիսյանի նկարած իմ պորտրետը, մոռացել էի, որ այդպիսի բան ունեմ։ Դա ինձ միանգամից արթնացրեց և ես որոշեցի այդ բանաստեղծությունների այդ գիրքը հրատարակել։ Առանձնահատուկ հրատարակությունն ինձ համար նվիրված է, այդ հրատարակությունը նվիրված է իմ 80-ամյակին և ամենայն հայոց կաթողիկոսի գահակալության և ուծման 20-ամյակին։ Սա էլ սիմվոլիկ նշանակություն ունի։ Շատ կիսատ բաներ կան ձեռքիս։ Ես վեպ էի գրում, կիսատ թողեցի այդ վեպը և անցա մի հատ ուսումնասիրության, որ մեր ժողովրդի համար շատ կարևոր արժեքի ունենա, թե ինչպես պիտի լինի պետականություն կազմավորելու ընթացքը։ Ուսումնասիրություն է, ես իմ ուսումնասիրությունն եմ անում, ուրիշներն իրենց կանեն։ Մեր ժողովուրդը թերևս միակ աշխարհում, որ համակեցության ինքն իր հետ ապրելու, իր պետականությունն ունենալու, այնպիսի օրինակ ունի, որ աշխարհում ոչ ոք չի ունեցել։ Դա հայկ նահապետի կազմավորած հայկական կայսրությունն է, հրաշք ուղղակի, բայց մերոնք չգիտեն ինչու տարօրինակ ժողովուրդ են, մեր գիտնականներն են։ Այն փաստերը, որոնք մեր ժողովրդի համար վճռական նշանակություն ունեն, այդ փաստերը համարում են, որ կարող է առասպելը։ Հայկի և բելի պատմությունը առասպել են համարում։ Միջդեռ դա բացարձակ իրականություն է, որովհետև առասպելը այդպիսի դետալիզացիա չի ունենում, ինչպիսին որ ունեցել է հայկի կայսրությունը։ Ես մեկ։ Հետո հրաժարվում են դասավանդելու, վրան քաշում են գիծ առասպելի, դասե տակն են քաշում, չգիտեմ, և չեն դասավանդում մեր երեխաներին, մեր երեխաների անգլիական հանրագիտարանի մեջ հայերի մասին հոդվածը դրված է մի նկարի հետ, որտեղ հովիվը ցուպը ձեռքին տրեխներով, չարուխներով և յապնջիով և փափախով հոտը քշում է։ Սա մեր երիտասարդությանը երկար ժամանակ օտարել է իր անցյալից։ Երիտասարդները իրար ասել են կամ իրենց ծնողներին ասել են, «Էս չի մեր անցյալը»։ Դա չիմացության խնդիրը։ Մենք չենք պայմանները ստեղծել, որ իմանա։ Ուրիշ ժողովուրդներ կան, և սկանդինավյան ժողովուրդները, և եվրոպական ժողովուրդները, և հնագույն ժողովուրդներ, որ իրենց նախնիները ասպետական հզոր գեցվածք ունեն, տարազից մինչև հոգեբանություն բոլորը դրվագ արտահայտված է։ Հայկ նահապետի կերպարը չի կարոզվե մեր երեխաներին, մեր ուսանողությանը, որ այսպիսին է եղեք հո նախապապը, ոչ թե չարուխներով ու յապնդիով ու փափախով ու կոպալը ձեռը, ինչու չեն անում։ Իսկ երբ արդեն գրքի տեսքով դա հասանելի կլինի հանրությանը։ Իմ ներքին ժամանակացույցը չի ուզում ինձ ցույց տա, թե ինչքան ժամանակից հետո ինքը ինձ կնվիրի հետ։ Ինչու, որովհետև հոգնություն բան կա, առաջ ես հոգնություն չեմ ունեցել։ Ես մինչև երևի 50-60 տարեկանը ապրել եմ պատանու պես,
Մարդու կյանքի ամենաերջանիկ շրջանը պատանությունն է, երբ որ հոգին զգացողությունները և մարմինը հավասար թռիչքի մեջ են, մեկը մյուսից հետ չի գնում, հետո կամաց-կամաց ֆիզիկական դանդաղում է, բայց հոգին շարունակում է թռչել, հոգնածություն չունենանք, լավ կլինի։ Դիմա ձեր հոգին երիտասարդ է զգում իրեն։ Ես առհասարակ տարիների մասին չեմ մտածում, ավատար։ Եթե ֆիզիկական հոգնություն նահանջ չունենամ, մնացածը ոչ ոչ տարիք ինչ բան ծիծաղել է։ Շնորհակալություն, պարոն Դավրան։ Բարի եկար, Լիլիթ ջան, ես էլ եմ շնորհակալ, ինչ երկար զրուցեցինք, առաջին մարդն ես, որ ինձ հետ այդ մշակույթի կյանքի մասին ես կան երկար զրուցարեց։ Դե, մեզ մոտ այդպես է։ Բայց ես ուրիշ բան ասեմ քեզ, սա այնքան հանգիստ ու լավ զրույց է, որ այս զրույցը բազում ճյուղեր և թևեր ունի, կարող ենք այդ ճյուղերն ու թևերը մի քիչ բացել։ Ընդլայնել, այո։ Շնորհակալություն։ Բարի։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր բանաստեղծ, հասարակական գործիչ Ռազմիկ Դավրյանը։Սիրում ենք այս գարեջուրը։